Մեր բերքն է, մեր այգուն է, իմ մշակածն է։ Բերք շատ էր այս տարի։ Չէի ասի։ Դեղցը քիչ է, ծիրանը вообще չկար։ Մոտավոր ինչքան եք ստացել, ինչքան բերք եք ստացել։ Դե նոր ենք, այդ դեղցը նոր է, հասնում նոր ենք իրա բերքը տենալու։ Քիչ է, դեղցն էլ է քիչ։ Բայց որակապես լավն է։ Դեղցի որակը լավն է, հա։ Ինչքան եք վաճառում։ Որը ինչ արժե, որ տեսականին ինչ արժե։ 800, 700, 1000։ Այդ գներն է, էլի։ Իսկ փոփոխություններ նկատել եք այս տարի, թանկ է, էժան է։ Բողոքում են, գնորդները բողոքում են, ասում են թանկ է։ Հա, իրոք թանկ է, մի քիչ թանկ է։ Մոտավոր ինչքան է թանկ նախորդ տարվա համեմատ։ Մի 200, 300 դրամ։ Բերք քիչ էր դրա համար։ Քիչ է, հա, քիչ է դրա համար։ Իսկ դեղցից բացի ինչ եք վաճառում։ Տեսնում ենք նեկտարին, սեխ ունեք, ծիրան։ Ծիրան ունենք, նեկտար ունենք, շլոր ունենք։ Ինչքան եք վաճառում։ Շլորը 200 դրամ, նեկտարը 250 դրամ, ծիրանը ինչքան է, Գրիշ։ 300 դրամ։ Սեխը ինչ արժե։ Սեխը 150 դրամ։